անվտանգության ծառայությունից որ բոլոր քահանաներին են մոտեցել, փորձել համոզել։ Չէ, չէ։ Միայն այն քահանաներին, որոնց, այո, այո, ինչ ոչ թե համոզում, այլ ասում են։ Հա, համոզել չէ։ Ուրեմն ոչ թե համոզում են ժողովրդի մեջ, որ ինքը խոսա։ Հիմա մարդ եկել է, ուզում է մցնի այդ հոգևոր Ով այդ մեր վարչապետը։ Ձեր վարչապետը այդ մարդը ուզում է մարդը հոգևոր կյանքը արթնացնի։ Դու չես տեսել, մեր ժողովուրդը տեսել է։ Ի՞նչն ենք տեսել։ Ծուխը ձեզ փողը մեզ է։ Իմ ծուխը էստեղ է, բայց ծուխը չի։ Ծուխը ձեզ փողը մեզ։ Դուք եք եկել եք։ Դրա համար պետք է հոգևոր կյանքը արմատախիլ արվի։ Նզովյալ, գնա այն կողմ։ Ո՞վ է նզովյալ։ Կգնաս կտենաս հերթով ոնց է թաղում հարազատներիդ, գնա։ Ո՞ւմն են թաղում։ Գնա կտեսնես։ Գնա նզովյալ։ 50 հազարնոց թաղում անող։ Գնա։ Չեք դուք արա։ 50 հազարնոց թաղում անող։ Ապացույց։ 100 հազարով կնուք անողն են, արա, դուք էդ եք։ Ինչ ոստիկանություն, դուք քեզի տանի առաջին, արա։ Տեսար, առաջինը դու քեզի տանի կեղտոտ մեկ, ամենակեղտոտ դրա դուք։ Ոստիկաններին հրավիրեք։ Իրան շուրջ կառնաս լրագրողներին հասկանում ես որ առ համարի մի տեղ որ Հարիցել։ Դուք տեսաք սկզբից հոգևորականի վրա են հարձակվում, հետո մեր։ Հավաքեք դրան, դրա մեղքը դուք եք լրիվ կործանվելու։ Ուրեմն բարի, Հիսուսը մտավ տաճարը ու նրանք ովքեր պղծել են հանես դուրս, գնա։ Դու ես եկել այստեղ, սա իմ տունն է։ Դու ես մտել այդտեղ։ Բարև քեզ առաքելական։ Աստված թող բերի քո դեմը։ Դուք չփորձեք ստեղ հարցազրույց տալ։ Դավաճան։ Դավաճան։ Հակոբյան։